նախագահի հայտարարությունը, որ բնականաբար գործընթացները մեծ բավական մոտեն ու մանավանդ մեր օրի աշխարհում, երբ տարածաշրջանը կարծիքով հեռավորությունը շատ հեշտ հաղթահարելի է, իսկ ավելի առարկայական մենք գիտենք, որ այս միջազգային ադոպցիան ծայրականության վտանգը բավական առարկայական է ամբողջ աշխարհի համար, պարբերաբար առանցենք մենք տարբեր երկրներում ամբողջական հարձակումների, անգամ մեր հարևանության, և բացի այդ նաև այն, որ մեր ուղղակի հարևան երկրներից կան բազմաթիվ զինյալներ, կռվող այդ մերձարարական տարբեր խմբավորների կազմում, և նաև այս երկրներում դարձյալ կան իսլամական բնակչություն, մահմեդական բնակչություն, կան ինչու ոչ գործող ծայրահեղական խմբավորների գործող ցանցեր, որոնք անհրաժեշտության դեպքում կարող են ակտիվացնել, և բացի այդ նաև եթե բուն Հայաստանի հետ կապված առնչությունների մասին խոսենք, ապա Արցախյան հակամարտության շրջանակներում մոտավորապես սրանց մեկ տարի առաջ մենք տեսանք, երբ հերթական սրացման ընթացքում ուրեմն հակառակորդ պետությունը իր զինծառայողների հետ միասին մարտադաշտ է դուրս բերել տարբեր ցակման զինյալների, հա, սա ակնհայտ պաստեր են, որի հետ պետք է անպայման հաշվի ընկնել, և չի բացառում, որ նման իրավիճակի գտնության պարագայում նույն մարտավարությունը ևս պետք ընդի ադրբեջանական իշխանությունների կողմից, սա հենց այն խնդիրն է, որը մեզ առաջին հերթին պետք է անհանգստացնի այս ծայրահեղականության աճի հետ կապված. Հաջորդը Ադրբեջանը, այո, ոչ միայն Ադրբեջանում, այլ նաև հետխորհրդային որոշ երկրներում, նաև մուսուլմանական մի շարք այլ երկրներում, նաև մեր հարևանության մասնարպես Թուրքիայում, երբ որ տեսնում ենք ժողովրդավարական ակնհայտ պակաս, ժողովրդավարության ակնհայտ պակաս, երբ որ ականատես ենք լինում գործընթացների, որոնք տանում են գործող վարչակարգերի կողմից միահեցան իշխանության հաստատման, նույն է այսօր զուգահեռ գործընթացները և Ադրբեջանում և Թուրքիայում, և տեսնում ենք ընդդիմության հանդեպ իրականացող ակնհայտ ճնշումներ, այս պարագայում բավական մեծ գործունեության, լայն գործունեության դաշտ է բացում տարբեր ծայրահեղական խմբավորումների համար, քանի որ օրինական ընդդիմության բացակայության պայմաններում, ուրեմն հասարակության շրջանում առկա դժգոհությունները բարձրաձայնելու, ուրեմն դրանց լուծման համար հիմնական մեխանիզմներ դառնում են հենց ավելի այսպես կայացած կարգավիճակում գտնվող ծայրահեղական խմբավորումների դերակատարությունը, հա, գործունեությունը, օրինակ կարող ենք բերել օրինակ Եգիպտոսի օրինակը, երբ որ 2011 թվականին տեղ ունեցավ հեղաշրջում, նախկին նախագահ Հոսնի Մուբարակը ապալվեց, այդտեղ կար բաց ու չկային բավական կայացած ընդդիմադիր քաղաքական ուժեր, որպեսզի գործընթացները վերցնելես վերահսկողության տակ, և դրանց օգտվեցին մահմեդական եղբայրներ, մուսուլման եղբայրներ կոչվող արմատական կազմակերպությունը, անգամ նրանք կարողացան օգտվել օրհանական ընտրություններում, ուրեմն նրանց ներկայացուցիչը տրվեց նախագահ, այսինքն նման գործընթաց հնարավորությունների զարգացումների նման հնարավորությունը չի բացառում նաև մեր տարածաշրջանի այն երկրներում, որտեղ կա ժողովրդավարության ակնհայտ պակաս, և գործող իշխանությունները գնում են
բռնապետության, հա, երկիրը տանում է բռնապետության։ Ադրբեջանում կան նման կոնկրետ փաստեր։ Օրինակ վերջերս թիվ հնչեց մոտավորապես 800 կռված ու հետ վերադարձած ադրբեջանցիների մասին։ Ադրբեջանի, այո, պաշտոնական տղաները 900 ուրեմն ադրբեջանցիներ, հա, մասնակցել են հակամարտությանը, բայց ես կարծում եմ նրանց թիվը շատ ավելի մեծ է, կամ ադրբեջանական իշխանությունները չունեն տվյալները հստակ, կամ խուսափում են ունել տվյալների մասին բարձրաձայնել, որովհետև սա ակնհայտ վտանգ է երկրի համար։ Ես կարծում եմ, որ ավելի մեծ է, և նաև մենք լսում ենք պարբերաբար լրատվամիջոցներում ադրբեջանական տեղեկատվությունը շրջանառում տարբեր խմբավորումների կամ տարբեր առանձին զինյալների ձերբակալության մասին։ Այսինքն սա խոսում է այն մասին, որ իրականում միջավայր կա և Ադրբեջանի ներսում, և նաև այնպիսի միջավայր, որ ադրբեջանցիները շարունակեն երկրից դուրս գալ և գնալ մասնակցել այդ հակամարտությանը։ Այսինքն ինչի են դուրս գալիս, նախ սոցիալական խնդիրները բազմաթիվ են այդ երկրում, և նման հակամարտությունների մասնակցելու նաև սոցիալական հարցելուցում, բացի այդ ինքնադրծելման խնդիր ունեն, քանի որ երկրում, ինչպես նշեցի, ժողովրդավարություն ակնհայտ պակաս կա, բազմաթիվ խնդիրներ, նա ինչու ոչ, նաև լայն տարածում են նրանց շրջանում իսլամական ծայրահեղական գաղափարախոսությունը, այս ամենը նպաստում նրան, որպեսզի նա խոսքը լինի դեպի ուրեմն տարաբնույթ հակամարտություններով ուրեմն գոտիներ և լինի հակառակ գործընթացը նրանց վերադարձը և ինչու ոչ, նաև որոշակի գործունեության ծավալումը հենց երկրի ներսում։